Սրբազան ջան։ Ինչի համար չեք թողում, ասեք հասկանամ։ Սրբազան ձեզ կալանավորում են։ Բայց կարաք պատճառն ասեք, ինչի չեք թողում առաջ գալ։ Չէ, պատճառն ասա, օրենք ինչի համար։ Էս իմ տունն է, ես տեղ եմ ապրում, թողեք մտնեմ իմ տուն։ Չեմ համբերում։ Հələ մի վայրկյան ճամփա տուր անցնեմ։ Նա ճամփա թողեք, ինչ եք թողում, թողեք անցնեմ, էս իմ տունն է, ես տեղ եմ ապրում։ Всё, всё, всё։ Всё, ո՞րն է։ Հա թողեք դա Բայց ասա ինչի համար չեք թողում։ Հա մի հատ թողեք Սրբազանի մի հատ տեսնենք։ Մի հատ թողեք Սրբազանի։ Սրբազան! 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 Ուր են տանում ձեզ, ուր են տանում։ Սրբազան հայր, ուր են Սրբազան! Հա Սրբազան! Հասկացա։ Ինչ եք անում, լավ, հասկացա։ Ներկա պահում է որոշում Նիկոլը։ Ոչ մեկի, օրինքով կարա չթողը։ Ոչ չեմ թողնում, ինչի կողմ չես թողը։ Հələ մի վայրկյան, ինչի կողմ չես թողը։ Մի վայրկյան հələ։ Ինչի կողմ չես թողը։ Ինչի կողմ չես թողը, քեզ ասում եմ։ Մտնում եմ, բեր բա ենթարկի։ Ո՞ւր դառնալ։ Ո՞վ Սրբազանը պիտի տենա։ Հələ մի վայրկյան։ Մի վայրկյան բան։ Հանգստացեք նրան։ Ինչի կողմ չես թողում, օրենքն ասա։ Նիկոլն ասել է, ինչ ասեմ, պետք է անեք, անում եք։ Հետո ինչ պատասխան եք տալու ձեր երեխեքին։ Սրբազան ձեզ փորձում են կալանավորել։ Մի վայրկյան, հանգիստ չի։ Գնայեք կողմի։ Արթուրը հանգիստ է, ճամփա թող։ Սրբազան ձեզ կալանավորում են։ Ոչ կալան, ոչ էլ մնացած բան, մեր այս ճանապարհից կարող է դուրս բերել։ Չարիք, լավ լսեք։ Ինչ էլ որ սարքել ուզում ես, ինչ էլ որ ուզում ես անել, քեզ շատ քիչ ժամանակ է մնացել։ Դիմացի կգան։ Նիկոլ դավաճան։ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանին մեքենա մտցրին անհայտ ուղղությամբ, ինքն էլ չգիտի թե ուր է տանում իրեն, Հրայր Սարկավակից եւս տեղեկացանք, իրեն եւս հայտնի չէ թե ուր են տանում։ Ուր են տանում ազգային անվտանգության ծառայություն։ Իրավիճակը այստեղ լարվեց։ Արթուր Սարգսյանը փորձում է կանխել Բագրատ Սրբազանի ԱԱԾ աշխատակիցների ուղեկցությամբ բերման ենթարկելու գործողությունը։ Նշեմ, որ ոստիկանները թույլ չտվեցին մեքենայի մոտենալ եւ նույնիսկ հրաժեշտ տալ Բագրատ Սրբազանին։ Իրավիճակը շարունակում է լարվել։ Դավաճան են հայրենիքներ։ Ձեզ էլ են տանում։ Ուր են տանում, ձեզ ուր են տանում, ինչ հիմքով, ինչ են ասում։ Չգիտենք, հələ հեսա գնաք։ Սամո, Սամո։ Մի րոպե։ Ոչ մեկ չի կարող ասել ինչ հիմքով, չեն ասում ինչ հիմքով։ Ապօրինի ինչ որ, այո, արդեն ձերբակալում են։ Պիտի անեիք Ինչ այստեղ։ որ հակատանկային բաներ պետքա բերենք, տանկերը պայթեցնենք, տենց ձևակերպում են արել, Այսինքն ուրիշ Բագրատ Սրբազանն էլ են կալանավորել։ Չգիտենք, ես չգիտենք հիմա մեզ կալանավորում են թե չէ։ Ինչ են տարել էս։ Չգիտենք, ոչ մի կարող։ Մեկ բան ինչու եք հրում։ Նորմալ է, ժողովուրդ։ Մի հրեք, Ժողովուրդ, թողեք թող տանեն, նորմալ է։ Բայց ինչ հիմքով եք տանում։ Ախր բերանները որ փակած տանում ենք, մենք ուզում ենք հիմքեր լսել։ Կասեք ինչ հիմքով եք տանում։ Ժողովուրդ ջան։ Ուղղակի տանում են, հա, ինչ որ հակատանկային պայթեցնենք։ Կասեք ինչ հիմքով եք տանում, կասեք ինչ հիմքով եք տանում։ Կխոսեք։ Նարեկ, Նարեկ։ Քննչական կոմիտե։ Քննչական կոմ, այստեղ աշխատակիցներից մեկը հորդորեց դիմել քննչական կոմիտե։ Այս իշխանությանը մենք չենք վստահում։ Դուք ուրա Մեր ոսոյին տարա։